Այս սարկելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված գիտական ոլորտի ֆինանսավորման ուղղությունները, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ 22 թվականի բյուջեով գիտության ֆինանսավորումը 21 թվականի նկատմամբ աճում է շուրջ 85%-ով, իսկ գիտական թեմատիկ հետազոտություններին հատկացվող գումարներն ավելանում են 2.5 անգամ, կազմելով 6.7 միլիարդ դրամ։ 2017-18 թվականների նկատմամբ գիտության համախառն ֆինանսավորումը ըստ էության կրկնապատկվում է, և սա շատ կարևոր արձանագրում է։ Ուզում եմ արձանագրել նաև, որ մենք արդեն ընդունել ենք ծրագիր մինչև 2026 թվականը գիտության ոլորտի աշխատողների բազային աշխատավարձի աճի վերաբերյալ։ Ըստ էության գիտաշխատողների աշխատավարձը, որ այսօր կազմում է 90,000 դրամ, շուրջ 90,000 դրամ, մեր ընդունած որոշմամբ 2026 թվականի դրությամբ կլինի 276,000 դրամ, որը աճը 206%-ով։ Իսկ գիտական ստորաբաժանումների ղեկավարների աշխատավարձերը, որ այսօր կազմում է 141,000 դրամ, 2025-26 թվականներին կդառնա 477,000 դրամ, աճը կազմում է շուրջ 238%։ Եվ սա ըստ էության մեր քաղաքական վերաբերմունքն է գիտության ոլորտի նկատմամբ, և այս քաղաքականությունը իհարկե շարունակվելու է, բայց այսօրվա մեր քննարկման հիմնական նպատակը նա է, որպեսզի մենք տեսնենք, թե այս ֆինանսավորումը ինչպես ենք տեղաբաշխում, որպեսզի ոչ թե միայն աշխատավարձերի բարձրացման մասին վերնագիր լինի, այլ մենք նաև կարողանանք ակնկալել միջնաժամկետ հատվածում կոնկրետ արդյունքներ, և ոլորտը այս ֆինանսավորման ազդեցությունը տեսնի, որը հետագայում իհարկե կարտահայտվի նաև տնտեսության մեջ։